Ամեն տարի մայիս ամսին ամբողջ աշխարհում բժիշկ մաշկաբանները տարբեր միջոցառումներ են իրականացնում մաշկային ուռուցքների վերաբերյալ իրազեկման և դրանց դեմ պայքարի ուղղությամբ։ Ամսվա առողջապահական խորհրդին համահունչ բաց դռների օր է անցկացվում նաև Գավառի բժշկական կենտրոնում արմատներով գավառցի բժիշկ Հովհաննես Հովհաննիսյանի ղեկավարությամբ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնի մասնագետները իրականացնում են մելանոմայի հայտնաբերում, ախտորոշում, տրամադրում հետագա բուժման վերաբերյալ տեղեկություն։ Կա հատուկ հետաքրքրություն, կոչվում է դերմատոսկոպիա, շատ մաչելի, հեշտ, ոչ ծավալուն, ոչ վտանգավոր, բացարձակ, ոչ մի դժվարություն չունենք, փոքրիկ մի սարք, որը մեր բժշկուները իրենց հետ միասին բերել են, և մենք զննելու ենք մեր բուժառուների մեզ դիմաց անձանց խալերը, և տեսնելու ենք անգամ նոր սկսվող փոփոխություններ, չնչին ինչ-որ վտանգավոր բաներ։ Մելանոման մաշկային ամենավտանգավոր հիվանդություններից մեկն է համարվում։ Հուսադրողը սակայն այն է, որ վաղ հայտնաբերման դեպքում 99.9%-ով բուժելի է։ Խալերին ավելի լուրջ վերաբերվել, հորդորում են մասնագետները և հավելում։ Հետազոտությունները բավականին արագ են կատարվում և բացարձակ անվտանգ են։ Կա մի քիչ թերահավատություն մեթոդի նկատմամբ, մի փոքր խալերի նկատմամբ ոչ այնքան լուրջ մոտեցում, դե խալը էլի, հա, պապս էլ ունեցի, հերս էլ ունեցի, տարբերակով պացիենտների կողմից կա շատ անլուրջ մոտեցում, սպասում են մինչև խոցոտվի, մինչև բարթանա, ինչ-որ ծանրանը նոր մոտենան բժիշկի։ Գավառի բժշկական կենտրոն այցի շրջանակում հրավիրյալ մասնագետները նաև դասախոսություն են անցկացնում տեղի բուժ անձնակազմի համար։ Ներկայացնում են ինչ է մելանոման, որոնք են հիվանդության նշանները, ինչպես ախտորոշել և բուժման նորարական ինչ մեթոդներ են կիրառվում։ Ընդ որում դասախոսությունը ոչ միայն մաշկաբանների, այլև մյուս բժիշկ մասնագետների համար է։ Գավառի բժշկական կենտրոնում իհարկե ունենք մենք մաշկաբաններ, սակայն չունենք այդպիսի նեղ մասնագիտական հետազոտման մեթոդներ և դրա համար հրավիրել ենք մենք այսօր մեր կոլեգաներին ուղղորդելու, օգնելու, առաջնորդելու մեր բուժանձնակազմը։ Այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնի տնորեն առաջին այցը Գավառի բժշկական կենտրոն համարում է բարեկամական կապերի հաստատման ուղված առաջին քայլ։ Պատրաստակամ են վերադառնալու բուժ ծառայություններ մատուցելու տեղի բնակչությանը և աջակցելու բուժ հաստատության մասնագետներին։ Անահիտ Քարեան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։